Ամենաջերմ ողջունները ձեզ, իմ շատ սիրելի փոքրիկ տաղանդավոր, շնորհալի նոր տաղանդավոր փոքրիկ նկարիչներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ողջունում է Քեռի մուլտիկնիկը, մուլտաշխարհի բոլոր հերոսները, ամենակարևորը ժամապահ Քեռին, մեր եթերաժամը նաև տնօրինում, բայց այսօր շատ բարի է նա, խոստացել է, որպեսզի նամակների սենյակից ընտրված մեկ ծրար բացենք և նույնիսկ կատարենք փոքրիկի առաջադրանք խնդրանք։ Դուք ձեր սպիտակ թղթիկները, գունավոր մատիտները, ռետինե ջնջոցը պատրաստ պահեք, տեսնենք ինչ ենք նկարելու։ Գուցե ամանորյա թեմայով ինչ-որ մուլտիպլիկացիոն հերոս, չգիտեմ։ Ինչ-ինչ Սարկավագի փողոց շենք 119 կոտորակ 1, բնակարան 11, Մանուկյան, Ալբերտ, քաղաք Երևան։ Տեսեք ինչքան նկարներ է ուղարկել Ալբերտը, եթե նկարներ ուղարկել է, նամակ նույնպես, ուրեմն առաջադրանք էլ կունենա։ Սիրելի Քեռի մուլտիկնիկ, նախապես, ինչ, նախապես շնորհավորում եմ, այսպես է սկսում իմ նամակը, Սիրելի Քեռի մուլտիկնիկ, նախապես շնորհավորում եմ ձեր ամանորն ու սուրբ ծնունդը, դեռ կա, բայց շնորհակալություն, մուլտիկնիկ հաղորդման 15-ամյակը, ձեր հեռուստատեսության 15-ամյակը, իմ անունը և ազգանունը Մանուկյան Ալբերտ է, ես քաղաք Երևանից եմ, ես 13 տարեկան եմ, սովորում եմ Խաչատուր Աբովյանի անվան թիվ 84 դպրոցում, ես սովորում եմ 8-րդ դասարանում, ես միշտ դիտում եմ ձեր հաղորդումները և միշտ ձեզ հետ նկարում եմ բոլոր հերոսներին, ուզում եմ, որ ինձ համար նկարեք փղիկ, փղիկ շատ ենք նկարել, բայց քանի որ դու մի քիչ շտապեցիք, շնորհավորեցիր մեզ ստեղծագործական խմբի ամանորն ու սուրբ ծնունդը, գուցե այդ փղիկին ամանորյա հագուստով նկարենք, ամանորյա գործողության մեջ, ասենք կնճիթով խաղալիքն է կախում երևի տոնածառից, տոնածառը դուք ինքնուրույն կնկարեք, լավ մի բան կմտածենք, փղիկին անպայման կնկարենք, մեր շատ սիրելի Ալբերտ, հիմա Ալբերտի աշխատանքներն եմ ուզում ցուցադրել, գիտեք ինչ, Ալբերտը շատ լավ է նկարում, բայց կխնդրեմ, որպեսզի տետրակի թղթիկների վրա չնկարի, ափսոս է իր աշխատանքները, սա վիշապն է, բզեզը Երեմ Մայիսյան, տեսեք ինչ գեղեցիկ է նկարում, ափսոս է տետրակի վրա նկարել, գծիկները եթե նկատում ես խանգարում են քո նկարին, այ ընտեղ սպիտակ թղթիկների վրա ունես նկարած ու շատ լավն է, ապրես դու Ալբերտ ջան, լավ ես նկարում, ես քո լավագույն աշխատանքներն եմ ցուցադրում, հիմա ասեմ, որ բոլոր հաղորդումները երևի Ալբերտը ուշադրությամբ հետևում է, տեսեք բումայրիկը ինչ գեղեցիկ է նկարել, այս սպիտակ թղթիկի վրա ինչ գեղեցիկ է երևում քո աշխատանքները, սա մեր ֆուտբոլիստ տղան է, ապրես Ալբերտ ջան, նկարչուհին, սպիտակ թղթիկի վրա շատ լավ է երևում քո աշխատանքները, միշտ փորձիր նկարչական թղթիկի վրա նկարել, սա մեր թմբկահար կատուն է և ձյուկը որտեղ, լճակում, Ալբերտ ջան, քիչ հետո քո առաջադրանքն ենք կատարում, իսկ նամակներն ու նկարները ուղարկում եմ կախարդական փոստարկղ, մուլտ հերոսներն էլ թող տեսնեն և զարմանան, իսկ մենք նկարում ենք Ալբերտի խնդրանքով փղիկ ամանորյա տրամադրությամբ, թե ինչպես ենք ամանորյա տրամադրությունը ստեղծելու, դա երևի մենք կորոշենք, նախ եվ առաջ ուզում եմ շատ դյուրին ձևով սովորեցնել նկարել մեր փղիկին, ինչ ենք անում, այսպիսի մի պատկեր ենք նկարում, ճակատային մասը, կնչիթը դեպի վերև, ծալված, հիմա արդեն ընդգծում ենք սիրելի փոքրիկներ, կնչիթը գնալով բարակում է կնչիթի մատիկը, որպեսի հիմա կարողանանք նաև խաղալիքը կախենք տոնածառի կնչիթից, լավ է, դա հետո ժպիտը փակագծում ենք, բերանիկ ենք տալիս, հիմա սիրելի փոքրիկներ, պետք է նկարենք ականջը, այսպիսի մի պատկեր, սա ականջը, կզակը,
ներքևի շերտունքը։ Տեսակ ինչ դյուրին ստացվեց գլուխը։ Մեր փղիկի կարծում եմ ձեզ համար շատ դյուրին եղավ, հիմա պետք է կնճիթի ծալքերը կոր գծիկով ընդգծել։ Տեսակ, այսպես անձրևի կաթիլ, բայց դեպի վերև աչք ենք նկարելու։ Տեսակ, ունք մուլտիպլիկացիոն, հիմա ականջը պետք է ընդգծենք, ուղակի խորություն տալով, այստեղ կետիկներով նկնկարենք ամանորյա գլխարկը, որպեսզի զիգզագաձև գծիկով բրդոտ դարձնենք այն, գլխարկը կծալենք այսպես, ամանորյա գլխարկը կա, մյուս ականջը մի փոքրել այստեղ երևա, վերջ, վերջ, լավ է, ինչ ենք անելու, հիմա պետք է գեղձիկ հագուստ տանք, երևի թե տաբատի ամրակն ենք նկարելու կոճակով, ձերքը, թևիկը, այստեղ, փորիկը, ձերքը առաջ կբերենք, կլորացնում ենք փորիկը աչակոմյա մասից, հիմա կնկարենք ոտքը, սիրելի փոքրիկներ, մյուս տաբատի թևիկը, տեսեք ինչ դյուրին է ստացվում, մատիկները չմորանակ նկարել ոտքի, կարող եք երեք հատ անել, ձերքինը նույնպես, մյուս ձերքը այսպես կպարզենք առաջ, մատիկները կնկարենք, վերջ, այ այստեղ սիրելի փոքրիկներ, կկախենք տոնածառի խաղալիքը, երևի տանում է, որպեսի տոնածառից կախի մեր փղիկը, պոչիկն էլ այսպես կանենք, վերջ, վերջ, մեր փղիկը պատրաստ է, հիմա պետք է ներկենք իմ լավ բարեկամներ, փղիկին ուզում եմ դեղին ներկել, իսկ դուք ինչ գույնով ցանկանում եք, հենց այդ գույնով էլ ներկեք, ուզում եմ գունեղ լինի մեր փղիկը, դրա համար նրան դեղին կներկեմ, թող լինի դեղին փղիկը, վարդագույն, նարնջագույն փղիկներ մուլտիպլիկացիոն լինում են, թող այս փղիկն էլ լինի, ասենք, դեղին փղիկը, մուլտիպլիկացիոն, իհարկե, ընդգծում ենք գլուխը, ականջները, կզակը, ընդգծում ենք, որպեսի ավելի արագ հեշտ կարողանանք ներկել, գնացինք, ներկում ենք, դրրրմ, դրրմ, դու-դու, պիղը մտավ կրկեսը, բրնեց կրկեսի կեսը, դրրրմ, հիմա անցնում ենք ձերքերին, եղումներ սպիտակ կթողեք, այսպես, ոտքերին անցնենք, այսպես, գեղեցիք է ստացվում մեր դեղին փղիկը, պոչիկը, դեղին կներկենք, լավ է, բատ չէ, բերանի խորոչ երևի թե կարմի են ներկենք, սիրելի փոքրիկներ, այսպես, քանի կարմիր մատիտը մեր ձերքինն է, ձմեր պապիկի գլխարկը, որ դրված է փղիկի գլխին, դա էլ կարմիր կներկենք, ուզում եմ տաբատն էլ կարմիր ներկենք, մեր քերին ասում է շտապիր, քիչ ժամանակ է մնացել, ժամապահ քերին, բայց կարծում եմ կհասցնենք սիրելի փոքրիկներ, այսպես կոճակ կթողնենք դեղին կներկենք կամ մի այլ գույնով, տաբատն ենք հիմա ներկում, պետք է ընդգծել սիրելի փոքրիկներ, նոր առանց շտապելու ներկել, հիմա ներկում ենք, վերջ, նարնջագույն ներկենք շապիկը, ինչ կասես, չէ, բաց կապույտ, կայլ է կապույտ ներկեն, ինչ ու չէ շապիկը, այսպես, այ նարնջագույն գիտեմ ինչ կանենք, մի փոքր ականջներին խորություն կտանք նարնջագույն մատիտով, սիրելի փոքրիկներ, կնճիթը կկլորացնենք, հասկացանք, կոպերը նարնջագույն մատիտով ընդգծում ենք, ժպիտն ենք ընդգծում, այսպես, ականջին խորություն ենք տալիս,
Այսպես, կնջիթի ներքևի հատվածը ներքելով կլորացնենք, այսպես, շատ լավ է, ձերքերը կլորացնենք, ոտքերը, և վերջ, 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 նույնիսկ այլ է կոճակը նարնջագույնն հետ ներքել, ինչ ենք անել, վարդագույն մատիտը վերցնելու ենք, սպիտակ թղթիկը ուղակի ճնշելու ենք, բայց մինչ ճնշելը, ես ուզում եմ մեր խաղալիքն էլ կարմիր լինի։ Այ այսպիսի կարմիր խաղալիք լինի։ Նա տանում է, որպիսի տոնածառից կախի։ Իսկ թղթիկը կճնշենք մանուշակագույն մատիտով, որպիսի ավելի արտահայտիչ լինի, ավելի լավ երևա ձեր հերոսը, սպիտակ թղթիկից կպոկենք։ Դուք կարող եք այս նկարներով ամանորյա բացիկներ պատրաստել, գրել բարեմաղթանքներ և նվիրել ձեր հարազատներին, սիրելի փոքրիկներ, գուցե նաև կարող եք հենց այսպես բացիկ պատրաստել և ձմեր պապիկին ձեր նամակները ձեր ձերքով պատրաստված բացիկներով գրել և ուղարկել։ Այսքանը քերին արդեն ասում եմ վերջ։ Այսքանը սիրելի փոքրիկներ, ձեր նամակներն ու նկարները ուղարկեք քերի մուտիկին, առաջադրանքները նույնպես, իսկ մենք հրաժեշտ ենք տալիս ձեզ մեր ժամապահ քերին, ամանորյա տրամադրության փղիկը, մուլտաշխարի հերոսները և քերի մուտիկները։ Հրաժեշտ ենք տալիս, ասում ենք մինչ նոր հանդիպում, ուզում ենք ասեն ինչ վաղ, մինչ նոր հանդիպում, Աստված ձեզ պահապան, այլ բուլ դան։ Bamba zippa, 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 bamba zipp